Հիմա խաղում են մեր ժողովրդի ոչ ինֆորմացված լինելու վրա, անկեղծ ասած տագետի տեղ են դնում, մտածում են, որ իր ոչ ոք ոչինչ չի հասկանում, մի քիչ որ ուսումնասիրեն են, մի քիչ գրագիտություն ունենան, կամ այդպես գավառական աֆերիստություն չանեն, խորամանկություն իրանց իմացած ասեն, սա է խնդիրը, այսինքն սա պետք է, հիմա քնիչ անձնաժողով, պատերազմի 44-ը իրազ, նույնիսկ Նիկոլ Փաշինյանը ասաց, որ պատասխանատուն ես եմ, այսինքն պատասխանատուն, այսօր մենք իսկապես պարտվել ենք, հաղթելու դեպքում էլ էր պատասխանատուն ինքը, պարտվելու էլ, շատ բնական է, որ պետք է, եթե քնիչ անձնաժողով, պետք է ձևավորվի, պետք է ոչ թե իրենք ղեկավարեն, իրենք ձևավորեն, այդ 3/4-ը իրենք են դառնում, հա, այլ պետք է տան ընդդիմությանը, դա նման է նրան, որ, գիտեք, այսինք, պետք է ենթադրել, որ իրենք այն ծառի վրա, որ նստել են, ծառի, հա, ճյուղի վրա, էլի, այդ ծառի ճյուղը պետք է կտրեն, որպեսզի ցած ընկնեն, որովհետև այդ ազնաժողովը մի խնդիր ունի, ապացուցի, որ իշխանությունը մեղավոր չի, բանակն է, ընդդիմությունը, եւ այլը, եւ այլը, եւ այլը. Եվ ամենամեծ, էլի պիտի ասեմ, նենգությունը, որ այդ ազնաժողովի նախագահը էմոցիա էր գողանում, Գեղամ Նազարյանի, ասում էր, քո որդին զոհվել է, ոնց դու չես ցանկանում, այն դեպքում համարժեք պատասխանը պետք է լիներ, դու անարգում ես բոլոր զոհվածների հիշատակը, որ դու պիտի ղեկավարես այդ ազնաժողովը, հասկանում եք, այս աստիճանի, ես չգիտեմ, դուք մեկ-մեկ հասկացեք, հնարավոր չի խոսել իրենց պաֆասքի մասին, եւ այսպես բարեր օգտագործել, որոնք կարող են չբնորոշել, այսինքն գողանում է զոհված զինվորի ծնողի էմոցիան, ասում եմ, ոնց դու չես գալիս, ասում եմ, այն մեկն ասում է, դե Նիկոլ Փաշինյանը գալու է այնտեղ, եկեք հարցեր տվեք, այդ Նիկոլ Փաշինյանին հարց տվել են, եւ պարզ երևում է, որ ստում է, ֆրաստում է կոպիտ ասած բոլորին, այսինքն պիտի գան այնտեղ Նիկոլ Փաշինյանին հարց տան, թե ինչու է իր տիկնոջը թվարկել բունկեր, եւ Նիկոլ Փաշինյանը պիտի պատասխանի, հա, ես այստեղ նայում եմ, հա, օբյեկտիվին ասում եմ, թող թե գլխավոր դատախազը, թե ԱԱՀ-ի, ուրեմն ղեկավարը, իմ ունեցած ինֆորմացիան ընդ որում եղած գեներալների ինֆորմացիան է, շատ ակտիվ դերակատարություն էին ունեցել Նիկոլ Փաշինյանի տիկինը բունկերում, այդ օպերացիան, որը պետք էր նաև հետ վերադարձնել ԼԼԹՊ-ն, կոչվում էր հարավային ուղությամբ ակագրոհի կազմակերպում, այդպես էր կազմակերպում, ուրեմն հիմնական ակտիվ դիրքորոշումը այդ օպերացիայի կազմակերպում, ակտիվ դիրքորոշումներից ունեցողներից մեկը էլ իր տիկինն է եղել, գեներալներ, ովքեր դեմ են եղել դրան, օրինակ մյուսի անունը չեմ դա, բայց Մովսես Հակոբյան պարզ ասել էր, ասել էր, դուրս եկեք այստեղ, սա ձեր տեղը չի, Մովսեսին Դավիթ Տոնոյան մի անգամի զանգարում կանչում է Երևան եւ արգելում է, որպեսզի նա վերադառնա Ստեփանակերտ, դա եղել է օգոստոսի 4-ին, օգոստոսի 6-ին սկսվել է այդ օպերացիան, այդ ներողություն, հոկտեմբերի 4-ին, հոկտեմբերի 6-ին օպերացիան սկսվել է, բայց որտեղ հիմնական ինֆորմացիան տիկնոջից է ստացել, օկտեմբերի 7-ին Նիկոլ Փաշինյանը RBK-ին արձազրույց է տալիս, ասում է, մենք փառայի հաղթանակ ենք այսօր արձանագրել, գիտեմ, որ գնան Google-ը որոնում տակ կգտնեք, որովհետև այդ ինֆորմացիան, մի խոսքով, ինքը պրոֆեսիոնալ ինֆորմացիա չի ստացել, իսկ այդ ակագրողը դա պատերազմական բոլոր կանոններին դեմ է եղել, սովորաբար ենթադրում է, որ 3-5 անգամ պետք է ավելի թվականակ ունենաս արձակման դեպքում, որ պետք է հետևի պաշտպանական գիծ ապահովես եւ այլն, ոչ մի բան չի եղել, ընդհակառակը թուրքերը, որովհետև իրենք ասացին, որ մենք մանրամասը տեղյակ ենք ինչ է կատարվում, ինչպես են պատրաստում այդ ակագրոհին եւ հեռախոսած զրույցներից նույնիսկ տեղյակ են ինչ է եղել, եւ այնքան այսպես սերժանտական, այսպես որտեւ դիկինը հիմնականում սերժանտացրել էր գրեթե բոլոր գեներալներին, որ ասես ոգևորած համայրա ԼԼԹՊ-ն արդեն հետ էին վերցրել, համայրա, այդպես ասեմ, արդեն այսպես 4-5-րդ հատվածը գեներալներն են պատում, հետ են վերցրել, նույնիսկ 3 տանկ գնացել է Բաքվի ուղությամ, չգիտեմ ոնց բնտագրեմ, մի անգամից փակել են հետևից ճանապարհը, մենք տվել ենք 800-ից 100 զոհ, 1000 զոհ, իրանց խղճին, ամուսների խղճին է նստած, սա ընդունեք, ուրեմն կամ ես զրպարտում եմ, կարող եք քրեական գործ առուցել, կամ պետք է իրենք պատասխան տան։ Երրորդ տարբերակներն է, որ դուք համոզված եք, որ այդպես է, բայց դուք որովհետև ենթարկվում եք քաղաքական դիրքորոշմանը, դա է, այդ կարուսների ղեկավարներին եմ ասում։